Մարզի կրթօջախների աշակերտները շոնակում են ծանոթանալ Լոռու մարզի գլխավոր կառույցի աշխատանքներին, լինել մարզպետանում ու տեղում ծանոթանալ ստորաբաժանումների գործառույթներին։ Այս անգամ Սպիտակի տարածաշրջանի Կատնաջրի միջնակարգ դպրոցի 7-ից 12-րդ դասանների 15 աշակերտ նորին ուղեկցությամբ եղավ մարզպետարանում։ Կրթության, մշակույթի և սպորտի, առողջապահության և սոցիալական ապահովության, գյուղատնտեսության ու բնապահպանության, տեղական ինքնակառավարման և հարաբերական գործադիր մարմնի հարցերով վարչություններում, նաև ընտանիքի, կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության, զարգացման ծրագրերի և վերլուծության բաժիններում նրանց գործառույթներին և համապատասխան ոլորտներում իրականացվող ծրագրերին ծանոթացան դպրոցականները։ Ստորաբաժանումների պատասխանատուներին ուղղվեցին տարբեր հետաքրքրող հարցեր, որոնք ունեցան նաև սպառիչ պատասխաններ։ Արդեն դահլիճում նրանք իսվեցին նաև իրենց տպավորություններով, հարցեր ուղղեցին աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանին, իրենց ուզող տարաբնույթ խնդիրների վերաբերյալ, որոնք հիմնականում առնչվում էին կրթության ոլորտին, նաև համայնքի խնդիրներին ու գյուղատնտեսության արդյունաբերության ոլորտներին, մարզում տուրիզմի զարգացման հեռանկարներին ու երեխաների իրավունքների պաշտպանության հարցերին։ Աշխատակազմի ղեկավարը երեխաներին ողջունեց մարզպետի անունից, համառոտ ներկայացրեց մարզպետանի աշխատակազմի գործունեությունը։ Աշակերտները մարզի գլխավոր կառույցում առաջին անգամ լինելով հարցյալ այցելելու ցանկություն հայտնեցին։ Ես առաջի անգամ էի գտնվում մարզպետարանում ու ինձ մեծ իմ վրա մեծ տպավորություն թողեց կանանց վարչությունը, քանի որ այնտեղ զբաղվում էին կանանց պաշտպանության խնդիրներով և այնպիսի կանանց, ովքեր չէին կարող իրենք իրենց պաշտպանել։ Իմ տված բոլոր հարցերին ես ստացա լիարժեք պատասխաններ։ Մարզի դպրոցականների նմանատիպ ճանաչողական այցերը շարունակական են լինելու և հնարավորություն է տրվելու ծանոթանալու մարզի գլխավոր կառույցի գործունեությանը, նաև օգնելու ապագա մասնակիտության ընտրության հարցում։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։